Այսօրվա թեման, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել, դանդաղելը պարտություն է։ Դանդաղելը պարտություն է։ Այսինքն հարցեր կան, որ եթե մարդը դանդաղի, դանդաղկոտությունը իրան պարտության է մատնելու, իհարկե հենց խոսում ենք պարտության մասին, հասկանում ենք, որ պայքար կա, պատերազմ կա, այդ պայքարն է պատերազմի մեջ է, որ ինքը կպարտվի։ Մենք գիտենք, Սուրբ Գիրքը ներկայացնում է այս իրողությունը, որ մենք Աստծո զինվորներ ենք, որովհետև Աստված պատերազմի մեջ է, կարելի է այսպես ասել, գիտեք, Սատանան, որը թարգմանաբար կոչվում է հակառակորդ, այսինքն Աստծո հակառակորդ, ապստամբել է Աստծո դեմ իր սենց համախոհներով, որոնք դևեր են եւ մարդիկ են, այն էլ Սուրբ Գիրքը ասում է անգամ պայթություններ, իշխանություններ եւ աշխարհակալ չար իշխաններ, եւ նրանց հետ իր զորքով պայքարում է Աստծո դեմ։ Եվ Աստծո հետ կապված ամեն ինչի հետ կապված։ Նա հակառակորդ է կոչվում, գիտեք, որտեղ ինչ որ Աստվածը անում, դնում, հաստատում, նրա արածը դրան խիստ հակառակ է, ամբողջությամբ հակառակ է։ Իր բնավորությունով, բնույթով, էությունով, գիտեք, ինքը սարսափ բան է, կատարյալ անզեղջ, թեկուզ գիտի, ասում է, դևերը գիտեն, չէ, որ Աստված կա եւ ինչ են անում, սարսափում են, բայց իրանք մղված են այդ պայքարին, պատերազմին եւ մի րոպե էլ դադար չեն տալիս։ Այդպես անզեղջ են եւ իրենց չարությունը իրենց տանում է։ Եվ մենք էլ որ Տիրոջն ենք ընդունել, Աստծուն ենք, ճշմարիտ Աստծուն ենք երկրպագում, նրա պատերազմը նաեւ մեր դեմ է, որովհետեւ նա պայքարում է ամեն այն տեղերի հետ կապված, որտեղ Աստված է իշխում, թագավորում, Աստծո երկրպագություն կա։ Այո, մենք Քրիստոսի զինվորներ ենք, այս պայքարի պատերազմի մեջ Քրիստոսն էլ մեր զորագլուխը, զորապետը, այդպես է Սուրբ Գիրքը ասում։ Եվ Սուրբ Գիրքը նաև ներկայացնում է, որ Աստծո սպառազինությունով մենք կարող ենք հաղթել, մարդկային կարողությունը անօգտակար է եւ անուժ է այդ ուժերի դեմ, հակառակորդի ուժերի դեմ։ Եփեսացիս 6-րդ գլուխը, որ կարդում ենք, նկարագրված է եւ այդ ուժերը եւ դրանց լրջությունը ներկայացնում, որ տեսեք, անպայման զորացեք Աստծո զորության կարողությունով եւ Աստծո սպառազինությունը հագնեք, որպեսզի կարողանաք դրանց դեմ կանգնել ու հաղթել։ Եվ եթե հիշում եք, մեկ բանի հետ կապված պիտի ուշադրություն դարձնեմ, այն էլ նեղ կողմով խոսում է զինվորի կոշիկների մասին, հակած չէ, որովհետեւ զինվորի ամբողջ սպառազինությունը ներկայացված է։ Եվ հետաքրքիր է, որ այսօր էլ այդ սպառազինությունը կա զինվորների վրա, օրինակ ասում է գոտի, գիտեք, զինվորները գոտի ունեն, չէ, ճշմարտության գոտի, խոսում է վահանի մասին, գիտեք, այն բրոնեժիլետները կան, չէ, խոսում է այդ սաղավարտի մասին, որ գլխին դնում են պաշտպանության համար, կա այն կասկեքը, մենք կասկա որ ասում ենք այդ երկաթից բաները, չէ, խոսում է օրինակի համար կոշիկների ավետանի պատրաստության, խաղաղության ավետանի պատրաստության կոշիկներ կա, չէ, սապոկներ են, հատուկ տեսակ, զինվորական նես չի, որ ամեն տեսակ կոշիկ են հագնում զինվորները, ոչ, իրանց ոնց որ ասած աշխատանքի եւ գործի բնույթի անպատասխանել պիտի զինվոր բան արածեն, հանդերձանք լինի։ Խոսում է սուրի մասին, որ այսօր կա այդ զենքը, որ մարդկանց ձեռքին է, չէ, պայքարում են, կամ խոսում է լրատվության մասին, կապի մասին, որ աղոթքն է, չէ, մեր եւ կա այդ ռեակցիան, այդ անպայման այդ կապով գործել է։ Համենայն դեպս իրոք այդ բաները այս աշխարհի ոնց որ ասած զինվորի հանդերձանքով օրինակով հոգեվորն է բացատրում, գիտեք։ Եվ ես կուզեմ խոսել Եփեսացիս 6:15-ում թվա ներկայացված եւ ձեր ոտերը կոշիկ հակած խաղաղության ավետանի պատրաստությունով է։ Ձեր ոտերը կոշիկ հակած խաղաղության ավետանի պատրաստության է։ Եղբայրը խոսեց խաղաղության հետ կապված, ահագին հեշտացրեց իմ գործը, բայց ես չեմ խոսելու ընդհանրացակ ամբողջությամբ։ Մենք գիտենք նախ սա ինչ է նշանակում։ Հակած պատրաստ վիճակ, կոշիկներ հակած զինվորական, որպես զինվոր այդ պատրաստությունը, որ կոչվում է խաղաղության ավետանի պատրաստության կոշիկներ, սա է նշանակում հոգևոր կողմից սա է նշանակում, ինչ է նշանակում հակած լինել, նշանակում է մարդը ունի այս վիճակը, նա իր սիրտը պատրաստել է, իր անձը պատրաստել է, որ անմիջապես, երբ որ հրամանը դուրս գա, գնա։ Այսինքն մի մտածեք, գնա նշանակում է գնա քարոզի ավետարան, չէ, էսի մի նեղ փոքր կողմն է։ Այսինքն անմիջապես հնազանդվի իր հրամանատարի կամքին, անմիջապես առանց հապաղելու, առանց դանդաղելու, առանց ժամանակ կորցնելու,
արագ լինի դրա մեջ, երբ որ կոշիկ է հագած, երբ որ պիտի կոշիկ հագնելը եւ պատրաստական այդ վիճակով կանգնելը ցույց է տալիս քո պատրաստությունը, որ հենց ժամանակ դուրս գալ ժամանակ չծախսես կոշիկ հագնելու, էս անենալու, որովհետեւ իրականության մեջ սա պատերազմ է, ժողովուրդ ջան։ Պատերազմի մեջ ամեն մանրուքը եւ ամեն վարքյանն էլ իր կարևոր նշանակությունն է ստանում։ Իրականությունը է դա։ Եթե աշխարհի պատերազմի մեջ նայեք, այդպես է նաեւ։ Դուք հիշեք օրինակի համար, երբ որ զինվորներին պատրաստում են որևէ իրենց մասնագիտության մեջ կամ որևէ զինվորական բանի մեջ, այնտեղ այսպես չի, որ միայն պատրաստում են սենց, որ դու կարողանաս այսինչ գործը կատարես զինվորական։ Օրինակ դու կարողանաս, ասենք, հրանոթը պատրաստես, որ կրակի, օրինակ եմ ասում, չէ, այնտեղ բացի դրանից ժամանակն անպայման չէ դրվում, ցանկացած գործողություն պետք է որոշակի ժամանակի մեջ արվի, եւ նրանք աշխատում են ոչ միայն դա տիրապետելու այդ գործողությանը, այլ նաեւ այդ ժամանակի մեջ դա անելու, դուք դա գիտեք, եւ դա պատահական չի, որտեղ պատերազմի մեջ, այո, եթե մի բան կարող է դու ինչ որ մի բան հասցնես, օրինակ, հասարակ մի հատ բան ասենք դեպ մարդը սուրը մինչև հանի մեկը որ ավելի արագ է գուցե ավելի ոնց որ ասած առավելություն ստանա այդ պատերազմի մեջ չէ այդպես է դա համար այստեղ ուղակի հնազանդությունը գիտեք ոնց է ոչ թե ուղակի միայն հնազանդության պատրաստես քո անձը այլ նաև արագ անմիջապես առանց դանդաղելու առանց ժամանակ կորցնելու շուտ հնազանդվել ինչպես գրված է արագ եղեք ինչի մեջ լսելու մեջ հենց էս է նշանակում դանդաղ խոսելու, այսինքն այս սրա մեջ էլ պետք է արագ լնես, այսինքն պետք է այնպես չանես, որ ժամանակը անցնի, հետո նոր ոնց որ ասած հոժարվես, որ խոսելուց դանդաղ խոսես։ Այսինքն ոչ թե բանը գիտեք, նկատի ունի մտածելով խոսես, հա։ Այսինքն ցանկացած հրաման, ցանկացած պատվեր, որ սուր գրքով խաղաղության ավետարանը քեզ առաջնորդում է, դու այդ կոշիկները հակած լինես, այսինքն պատրաստ լինես անմիջապես հնազանդվելու։ Թե խոսք, որը դու գիտես Թե խոսք, որը նոր է գուցե հայտնվել։ Խաղաղություն անես։ Մենք գիտենք, թեև սա պատերազմ է, բայց այս պատերազմը մենք ասենք ասած խաղաղություն անելով ենք բանանում, ոչ թե մարդ սպանելով, չէ՞ գիտեք, ավետարանը մեզ մղում է խաղաղություն անել։ Պատերազմը նշանակում է հենց այդ խաղաղությունը նաև անես։ Եվ խաղաղություն անես մարդկանց հետ, խաղաղություն անես Աստծո հետ։ Եվ եթե դու այդ պատրաստությունը ունես, այդ պատերազմի մեջ ուրեմն այդ կոշիկները հագած ես, երբ որ դու իրոք այդ սիրտը պատրաստել ես, ամեն ինչում լսես ու արագ հնազանդվես։ Իսկ եթե չունես այդ սիրտը, պիտի լսես ժամանակապետ, լեսա, լենա, լհոժարվելա, գուցե կամ չէ, սենց չի կարա լինի, այնինենց եւ այլ, այսենց այդ մարդը բոբիկ է, կարելի ասել, կոշիկ չունի հագը։ Իսկ գիտեք, զինվորը պատկերացեք, զինվոր պայքարում է, պատերազմի դաշտում է ու ոտերը բան չկա, համապատասխան հանդերձանք չկա։ Նա խոցելի զինվոր է։ Նա չի կարա, նրա շարժն է, նրա աշխատանքն է, նրա գործողություններն են խիստ սահմանափակված են եւ վնասակար են հենց իր համար։ Եվ նորից ասում, հնարավոր է դանդաղելը եւ պարտություն դա բերի։ Ուրեմն սա է, որ մենք պիտի արագ լինելու, արագ հնազանդվելու պատրաստություն տեսնենք, բայց հատկապես այս հարցում կուզեմ ուշադրություն դարձնեմ։ Այո, խաղաղություն անենք, կոչվում է խաղաղության ավետարանի պատրաստության։ Խաղաղություն անենք Աստծո հետ, խաղաղություն անենք մարդկանց հետ։ Ուզեմ այս հարց ուշադրություն դարձնենք, երբ որ, ասենց ասեմ, մեղանչել ենք, երբ որ մարդկանց ցավեցրել ենք, երբ որ Աստծո առաջին ենք մեղք գործել, չարություն ենք արել, անիրավություն ենք արել, մեղք ենք գործել, եւ կա խրատ սրա հետ կապված, եւ կա հանդիմանություն։ Մենք ինչպես ենք վարվում։ Էս էլ է, գիտեք, շատ կարևոր, էս էլ է հրամանա, պատգամ է։ Մեղքը շուտ խոստովանի։ Սենց կոպիտ ասած մի թող որ թթվի։ Մի թող որ որդնի ու նեխածություն քո կյանքի համար առաջանա, ինչքան մնա, այնքան դրա վնասակարությունը մեծ է լինելու։ Տիրոջ պատվերը կա, որ երբ լսեցիր, երբ հասկացար, արագ եղիր խոստովանելու մեջ, հենց խոստովանել քո մեղքը նշանակում է խաղաղություն անես Աստծո հետ, խաղաղություն անես մարդկանց հետ, հաշտություն է, այդ էլ մի հաշտության ճանապարհ ու ձև է, երբ որ դու ընդունում ես քո արածը եւ քո ներողությունն ես խնդրում ես, որ քեզ ների Աստված, խնդրում ես, որ քեզ Աստված մարդը ների։ Եվ
այս հարցում դանդաղելը շատ վնասակար է եւ շատ մեծ վտանգներով է պարուրված, մեծ չար հետևանքներ կարա մարդու կյանքում ունենա։ Եվ իհարկե մարդու համար Աստված ամեն ինչ արել է, մարդու վրա չի թողել մեղք վերառնելու գործը, որը շատ ծանր գործ է եւ արագ չէր լինի։ Աստված ինքն է արել, գիտեք։ Ես հիշեցնեմ ավետարանից կներեք Հովանու թղթերից առաջին նամակը առաջի գլուխ 5-ից 10 խոսքերը, որ ասում է ավետիք է տալիս Հովանեսը կարդացողներին, չէ՞ մեզ։ Եվ այդ ավետիքը ներկայացված է հետևյալ, ասենց ասած ընդհանուր իմաստով։ Լավ իմացեք, Աստված լույս է եւ Աստված պատրաստել է քեզ համար մեղքերի թողություն։ Դու ով մեղավոր մարդ կամ ով մեղանչած մարդ, գուցե արդար ես, բայց մեղանչել ես։ Հա, ով մեղանչած, դու կարող ես շատ արագ գործողություն կատարես Աստծո ուզած գործողությունը եւ քո մեղքից սրբվես եւ քո մեղքի պատժից ազատվես, ներվես եւ ազատվես նաեւ նրա իշխանությունից, այսինքն կարողանաս ապրել մեղքից ազատ մաքուր արդար կյանք։ Արագ, շատ արագ։ Թեկուզ դա Աստծո համար շատ, գիտեք, շատ ծանր է նստել։ Որդուն է տվել Հիսուս Քրիստոսին։ Գիտեք, Քրիստոսը Աստծո որդին, Աստված, Աստծո երամայության անձերից մեկը սրա համար հոժարվեց աշխարհ գալ, մարթանալ, ծառա դառնալ եւ մարդկանցից չարչարան քաշել, մարդկանց պատիժի վրա վերցնել, մեռնել խաչի վրա եւ հարություն առնել, սա շատ ծանր, ասենց ասած գործ էր, որ Աստված կատարեց իր որդուն զոհաբերելով, այս ծանր գործը ինքը իր վրա է առել, որ մեզ համար արագ լինի, այս հարցից արագ ազատվելու։ Հավատացեք, հենց սրա համար է։ Երկար ճանապարհ չի թողել քեզ, այս արա, այն արա, այն արա, այն արա, այն արա, հետո կազատվես։ Օրինակ փրկության հարցում օրենքով արդարանալը մի հատ երկար ճանապարհ էր։ Պատկերացնում եք ամբողջ կյանքում արա, վերջում էլ հարցը, գուցե մարդ ես էլի մի բան էլ բացես թողել, չես նկատել, չես արել, օրենքի որևէ այդ բացը չի կատարվել, հարցականով ապրում էին, տենաս կփրկվեմ, տենաս կարդարանամ, հիշում եք, չէ՞, ետասարդը որ մոտեցավ տիրոջը, բարի վարդապետ, ինչ անեմ, որ հավիտենական կյանք շարունակեմ ունենամ։ Օրենքը կատարում եմ, բայց ինչ անեմ, ասես կարելի ասել, չէ՞, այսինքն անում է ու կասկածանքների մեջ։ Բայց Աստծո խոսքը ինչպես գրված է, Տերը շատ կտրուկ, համառոտ կարճ գործ պետք է անի։ Եվ իրոք կտրուկ համառոտ է էսի։ Էլ ինչ եսի մինչեր, Աստված մի հատ զոհ արեց, այդ զոհով մենք կարող ենք մշտ ամեն ժամանակ արագ խոստովանելով ազատվել մեր մեղքից եւ պատժից եւ իշխանությունից։ Եվ 5-րդ խոսքից կարդամ. եւ սա է այն ավետիքը, որ նրանից լսեցինք եւ պատմում ենք ձեզ, թե Աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում։ Եթե ասենք, թե հաղորդություն ունենք նրա հետ եւ խավարի մեջ մանգանք, սուտ ենք ասում եւ ճշմարտություն չենք անում։ Բայց եթե լույսի մեջ մանգանք, ինչպես նա է լույսի մեջ, հաղորդություն ունենք իրար հետ եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքից։ Եթե ասենք, թե մեղք չունենք, մեր անձերը խաբում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում։ Ապա եթե թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թողե մեզ եւ սրբե մեզ ամեն անիրավությունից։ Եթե ասենք, թե մեղք չգործեցինք, ստախոս ենք անում նրան եւ նրա խոսքը մեզանում չէ։ Տեսեք, ավետիք է տալիս։ Եվ սա է ավետիքը, որ Աստված լույս է, չէ՞, որ նրանում խավար չկա ու շարունակությունը։ Այսինքն սա է աշկալուսանքը, որ Աստված կատարյալ սուրբ է, կատարյալ մաքուր է, կատարյալ լույս է եւ քեզ էլ ուզում է հենց կարելի ասել կատարյալ մաքուր ու լույս դարձնի։ Եթե դու գաս Աստծուն, լույսի մեջ գաս, այսինքն ինչ է ասում, անպայման Աստծուն եկողը Քրիստոսի թեմա է խոսվում Աստծո կողմից։ Ասում է Քրիստոսի արյունը մեզ ինչ անում, լույսի մեջ գտնվողներին սրբում է ամեն մեղքից։ Այս ու ներկայացում է, դա ասենց ասած ինքնաստինքյան, անկախ քեզանից չի ելնում։ Աստված մաքրող է, Աստված սրբող է, Աստված մեղքի, ասենց մեղքը ատում ու զզում է, ուզում է որ դու ազատվես, սրա համար որդուն է տվել։ Քո կողմից է սա պետք։ Ընդունես քո մեղքը, խոստովանես եւ բժշկվես։ Ներում
եւ մաքրություն, ինչպես ասեցինք։ Էսի ավետիք է, էսի մի հատ մեջ շնոր է, նվեր է, ասենց արագ կարողանաս գիտեք ինչ ահռելի ծանր բերից չարիքից ազատվել, որ խոսքը ասում է մեղքի վարձքը ինչն է, մահն է, այդ մահից ազատվել։ Հավատացեք, այսօր էլ որ մենք մեղք են գործում, այսօր որ արդարացված ենք Աստծով, եթե այդ մեղքը մնա, նորից իր հետևանքը նույն մահն է լինելու, չկարծեք թե չի լինելու։ Չկարծեք թե հիմա ուրիշ է արդեն, դե Հիսուսը մեր համար, այո, Հիսուսը մեր համար խաչվել է։ Բայց այն մեղքը, որ կմնա ու չի խոստովանվի, դա նույն մահվան հետևանքն է թողնելու, որտեղ դու չես բերում, ոնց որ ասած Քրիստոսի այրան տակ, որ այդ մաքրությունը իրականացվի, մեղքի իր զորությունը գործելու է արդյունքում։ Մեզ նվեր է, շնորհք է, ավետիս է, բարի լուր է նրանց համար, ովքեր ուզում են սրբվեն։ Աշկդ լուս դու արագ կարող ես մաքրվես, ներվես, Աստված Քրիստոսով քեզ ներում է։ Բայց հետաքրքիր է շատ ժամանակ գիտեք ինչ տպավորություն է։ Մարդը եթե մեղանչել է, իրան հանդիմանում ենք, ոնց որ այս ավետիքը ոչ թե որ պետք իր համար ձգտելի լինի, ինքը փափագի, արագ է շնորհքից, այս նվերից Աստծուց օգտվեմ, քանի հնարավորությունը կա, որ Քրիստոսով կարամ մաքրվեմ, արագ մաքրեմ, չէ, հակառակ, ասենց հրում են դա իրենցից, վանում են, որ այս շնորհքը իրանց չհասնի։ Դա երևում է, էլի։ Շատերի մոտ այդ բանը երևում է։ Գուցե մարդը օրինակ ինքը իր համար մտածի, ասի, դե ես իմ սիրտս պատրաստել եմ ամեն ինչում արագ հնազանդվելու Տիրոջը, խաղաղություն անելու Աստծո հետ, մարդկանց հետ։ Բայց մի հատ քննեք ձեզ, երբ որ ձեզ հանդիմանում են ձեր մեղքի համար։ Ոնց եք ձեզ պահում։ Ես չեմ ասում բոլորդ վատ եք պահում, բայց ես ասում քննեք ձեզ։ Արդյոք արագ եք դուք, ասենց ասած, ձեր սիրտը պատրաստված է իրոք, որ երբ որ լսեք անկեղծ քննություն անեք եւ անկեղծ մոտենաք այդ դա հանդիմանությանը, թե հակառակ առաջի ռեակցիան, անմիջական ռեակցիան ինքնապաշտպանությունն է։ Այսինքն, եթե ինքնապաշտպանությունն է այնց առաջի ռեակցիան, հավատացեք, դու քո սիրտը չես պատրաստ է արագ հնազանդվելու այս հարցում խաղաղությունը, կոշիկ չունես ակդ։ Ընդ որում լավ իմացեք, այս խաղաղության ավետարանի պատրաստության կոշիկ էդի հակած լինելը, դա, այսպես ասած, լուրջ պատրաստությունն է բերում այդ բանը վիճակին։ Այսինքն մարդը հոգևոր լուրջ բաների մեջ պատրաստում է իր անձը, հղկում է, աշխատում է։ Ես կարամ որակներ ասեմ, որ եթե դրանք բացակայեն մարդու մոտ, երբեք մարդը չի կարա արագ հնազանդվի, իր հետ կապված հանդիմանության մեջ արագ խոստովանություն անի, չի անի։ Օրինակ, եթե մարդը, ասենց ասած, արդարությունը, այս կարևորը, արդարությունը, ճշմարտությունը, իրավունքը, սիրելու հարցը, որքանով է սիրում Աստծո ճշմարտությունը։ Ես մարդիկ եմ տեսել, գիտեք ոնց է երևում, որ Աստծո ճշմարտությունը ավելի փոքր է, քան թե իր անձը, ինքը իր անձը ավելի է սիրում։ Հենց հանդիմանությունների ժամանակ դա լավ է երևում։ Այսինքն մարդը ամեն ինչ անում է, որպեսզի հանկարծ իր անձի վրա մեղք չդրվի, կարծես թե սենց իր անձը արդարացված երևա, փառավոր երևա, անմեղադրելի երևա, ամեն ինչ կանի։ Դու էլ կիսատ պռատել կպատնի մի բան կավելացնի էլ, մի բան կպակասեցներ, մենակ թե արդարանա։ Այս մարդը ճշմարտությունից ավելի իր անձն է սիրում, արդարությունից ավելի իր անձն է սիրում։ Եվ հնարավոր չէ այսպիսի մարդը արագ խոստովանի, տես բան չկա։ Խոսում ես կռիվ ալնում անգամ։ Քեզ է մեղադրում որպես, ասենց ասած, մի մեղք բարդող։ Հələ տեսեք օրինակի համար Սավուղի բանը մեղքին հանդիմանության մոտենալն ու բանին է, ասենք Դավիթինը։ Չէ՞ շատ ենք այս օրինակը բերել։ Ինչքան արագ Դավիթը խոնարհվեց, չէ՞։ Նաթանը եկավ, ճիշտ է, հերվից եկավ պատմեց, հիշում եք պատմությունը պատմեց, մի աղքատ մարդ էս ունենում, հարուստ մարդ եւ այլն։ Հետո երբ որ Դավիթը ջղայնացավ, ասեց, այդ մարդը արժանի է, չէ՞, մահվան, ասեց, այդ մարդը դու ես։ Ասեց, դե որ ես եմ, որպես ես արժանի եմ մահվան։ Տերը ներ ինձի։ Ընդունեց, վռած խոնարհվեց։ Տեսեք իր անձը ցածրացրեց, իր անձը հոժարվեց, որ մեղավոր սեփվի, որտեղ մեղավոր էլ կան, էս չի որ Նաթանը եկել էր մեղք էր բարդում իր վրա։ Բայց ինքը
Սենց ասած բաներ չարեց, էլի, սենց ֆռիկներ, ձևեր, բաներ, որ ամեն ինչ անի, որ մի քիչ թեթև երևա իր մեղքը, չէ, մահվան է արժանի, հա, ամեն։ Ինչ ասես Տերը քեզ չի, որոշել էր, բայց չի անի, որովհետև խոնարհվեցիր։ Բայց լավ մի հատ խես Սամվելի վիճակը նայեք, բանի Դավիթի կներեք, Սավուղի հետ խոսալուց։ Քննի չա դառը շատ կներեք։ Ասում է Տերը ոնց ինչ ճանապարհով ուղարկես գրացի, ինչ որ ասեց արեցի։ Ասում է բայց ոչխարները, բայց թակավորը, բայց ինչա որ արել ես։ Դե ես ժողովրդից վախեցա, բերեցի քո Տեր Աստծուն պաշտեմ, որ բան զոհ անեմ, սենց հազար ձևի սենց ֆռիկներ անում, մենակ թե իր անձը մեղավոր չերևա։ Մարդը չի սիրում ճշմարտությունը, արդարությունը չի սիրում։ Արդարություն սիրող մարդը երբ որ տեսնում է ճիշտը ու ինքը տեսնում է այդ ճշմարտության դեմ մեղանչած, իրան ցածրացնում է, ճիշտը բարձրացնում է, ինչպես Դավիթը։ Ոչ թե կռիվ անում, հակառակություն, ֆռիկներ, սենց ասած, տարբեր պրյոմներ, որ մենակ թե ինքը փառավոր երևա, հանկարծ ինչ մարդուն ասեցիր կամ բանարեցիր, Աստծուն էլ ոչ ես կարող։ Կմնա Աստված կհամարի էդի մեղ եւ կմնա մեղքի վասնել մահ։ Կամ թեկուս բաները ասենք երկայնամտության հարցը, եթե ուշադրություն դարձնենք։ Երբ որ մարդը, եթե հանկարծ երկայնամիտ չեղավ այդ հարցերում, նորից ինքը չի կարող արագ խոստովանող լինի։ Այսպես ասեմ, էլի, դեմը մեղքի, ասենց ասած, դեմը կփակի, որ այդ մեղքը չբացահայտվի, չպարզվի եւ ինքը ասենք դրանից չազատվի։ Տեսել ենք մարդկանց, ասենք, այսպիսի վիճակների մեջ, որ երբ որ բանը արվել, խոսվել է իր մեղքը, օրինակ, հա լավ, մարդ ես, ասենք, օրինակ, գուցե չես տեսնում դու գտնում ես, որ էդի տենց չի, բայց դա չի շանակում մի անգամից, ես սենց ասեմ, մի անգամից ոնց որ բերամ փակի, ես էդի չեմ արել, ես այդ գործ արարմունքի տերը չեմ եւ այլն։ Հիմա վերջապես եկեղեցում է խոսքը գնում, գուցե հոգեոր մարդիկ են օրինակ առաջնորդներ են ասում, որոնք ցենց հենց այնպես քո հետ չեն մեղ բարդիքով վրա։ Բայց համբերատար էլի երկայնամի նշանակում է երկար մտածող կարելի ասել, մինչև որ որոշում կայացնի, մինչև որ խոսք խոսա, մինչև որ քայլ կատարի։ Այսի երկայնամտությունը հոգեոր մի հատ օրհնություն է, հոգեոր որակ է, որ մարդը պիտի ունենա։ Եթե մարդը արագ է լավը տենց պատասխանելու մեջ, ինքը կարծես է սրանով կփակի դիմացինի բերանը, անգամ, սենց ասեմ, առիթ չի էլ տա, որ մարդը բան անի, այսպես բացատրի, լավ, ասում ես, օրինակի համար, որն է իմ մեղքը, կարաս ինձ բացատրես, չէ, էդ էլ չեն թույլ տալիս։ Կարճ, ես գիտեմ, որ այդ չի։ Եվ այս վերջերս մի բանի մասին պատմեց եղբայրը, մի լավ աղբեր ասեց, մի ազնվորություն կար, որ քարոզիչ էր։ Ասում է իր համար, ասենք, լսվեց, որ ուղիղ ճիշտ խոսք է խոսում քարոզատանում, հա, ոմանք էլ, ասենք, լսել էին, պատմել էին, ասել էին, իր քարոզները լսվել էր, տեսվել էր, իրոք ինքը ճիշտ է խոսում, մի քիչ ճիշտ է երկարացնում է, որ թեման կարելի է շատ ավելի կարճ խոսալ երկարացնում, բայց ամենայնպես սխալ չի խոսում։ Հետո ասում է ժամանակ եկավ մի ծուռ քարոզիչեց, սկսեց մտերմություն, ընկերություն անել, ոմանց մոտ կասկած առաջացավ, ասեցին, բա որ ինքը, ասենք, այս ինչ մարդ է, այս ինչ քարոզիչ ասում ենք ծուռ է։ Բա ո՞նց է այս ուղիղը, ճիշտը իր հետ ընկերություն անում, միաբանություն ստեղծում։ Լազախբերն ասեց Այս պայից, հենց այդ պայից, որ սկսեցին միաբանվել, իր անկում այդ ուղիղ քարոզչի անկումը սկսեց։ Եկուս շուտով կտեսնեք այդ անկումը։ Ու ասում ես վերջերս հենց բանի ժամանակ, հավաքույթի ժամանակ, անգամ նկարված, ոնց որ ասած, հավաքույթի ժամանակ բանա լինում, այդ Աստծո մարգարեություն ալում մի կնոջ կողմից եւ Աստված հանդիմանում է այդ ասենց ասած ճիշտ խոսող, ճիշտ քարոզող քարոզչին, որ ժամանակին ճիշտ էր քարոզում, ասում էր դու ծռվել ես իմ ճանապարհներից եւ այլ, այսպես։
Եվ ասում այդ քարոզիչը էլ ժամանակ չբանարեց, որ մի քիչ երկայնամիտ լինի, որ վերջապես Աստծո հայտնությունով է խոսվում, մի հատ իր անձը քննի, մի հատ իր վրա ուշադրություն դարձնի, տեսնի ինչ է, որ այս բանը խոսք եղավ եւ այլ, այսինքն մի քիչ երկայնամտություն անի, առիթ է, որպեսի քննություն լինի, համոզվի, եթե տես չի ուրիշ բան։ Անմիջապես ասում է, աղոթք վերցրեց, որ Տեր Աստված փառքես, որ ես քո առաջին ուղիղ եմ, այն բանի աղոթքի նման, էլի։ Ինչ անա, Փարիսեցու, որ դու ինչ ճանաչում ես, որ դու ինչ առաջնորդում ես քո ճանապարհների մեջ եւ այլ եւ այլ։ Բնական է, նորից եմ ասում, այս կարգի մարդը, որ հենց այդ իր անկումն է ցույց տալիս, որ մարդը պիտի վախենա, մեղքի մասին է խոսվում, Աստծուց ծռվելու մասին է խոսում, սպասել մի հատ ուշադրություն դարձնեմ, սպասել մի հատ քննեմ, գուցե էդի տենց է։ Ուշադրություն դարձեք, դրա մեջ անգամ բան կա, ասենց հպարտություն կա։ Հպարտ մարդն է, որ ասում է, ես գիտեմ, ես տեսնում եմ, ես հասկանում եմ, որ իր անձի, իր գիտության, իր աչքի, իր տեսողության, հասկացողության վրա վստահ է, ես իմ սիրտը հո գիտեմ, խոսում ես մարդու մասին, ասում է, ես իմ գործերը հո գիտեմ, բայց դու ինչքան ես վստահ, որ դու ճիշտ գիտես քեզ, ճիշտ ես ճանաչում քեզ։ Դու ես խոսք ասում ես, եթե մեկը կարծում է, թե հաստատ է կանգնած, թող զգուշ լինի, հես անգնելու է։ Այդ քո հաստատությունը, որ հաստատ միտք ունեք, որ ընկնելու նշան է։ Դավիթը, որ կարդում ենք Սաղմոս 139-23-24-ում, ինչ ասում, ասում է, Տեր, ուշադրություն դարձեք, ինքը թողնում է, որ Տերը իրան օգնի այդ հարցում, ոչ թե ասում է, Տեր, ես գիտեմ ինձ, ես լավ եմ ճանաչում ինձ, ես իմ լավն էլ գիտեմ, վատն էլ գիտեմ, ճիշտն էլ գիտեմ, սխալն էլ գիտեմ, տենց չի ասում։ Ինչ գիտեմ, բայց հաստատ շատ բաներ դու ինձնից առավել գիտես, Տեր, քննիր իմ ճանապարհները, ասում է։ Եվ տես, եթե ծռվել եմ, շեղվել եմ, բեր ինձ ճիշտ ճանապարհիդ մեջ։ Այսինքն իր վստահությունը Տերն է, որ Տերը քննություն անի, ոչ թե իր վստահությունը իր քննությունն է։ Անկեղծ եմ ասում, իմ կյանքում այնպես բաներ եղել, որ ես հենց այդ հարցը հետ կապված ճիշտ է չեմ մեղանչել այն առումով, որ չեմ հակառակվել, բայց տեսել եմ միանգամից մի 170 աշճանի շրջադարձ ինչ-որ հարցում։ Տեսը այս բանը ինձ թվացել է սենցա, մարդիկ կան եղբայրներից այդ երևույթը բացատրել են լրիվ իմ հասկացածին, մտածածին հակառակ։ Ու տեսել եմ իրանք են ճիշտ, ես եմ սխալ։ Իմ մեջ մտածած այդ հարցի շուրջը սխալ է։ Իմ անձի հետ կապված լինի, թե ուրիշի ամենայն դեպս։ Տեսել եմ, որ ես սխալ եմ մտածում։ Այդքան վստահ եմ, որ ես գիտեմ, ես ճանաչում եմ, էսի հպարտություն է։ Խոնարհություն չի, խոնարհը այդ Դավիթն է։ Խոնարհը Պողոսն է, որ երբ որ հարցը հասնում է իր անձը քննել, ասում է, ես իմ անձս էլ չեմ ճանաչում։ Ես կարող եմ կարդամ ձեզ համար առաջ Կորինթացիս 4-րդ գլուխ 4-րդ խոսքը, որովհետև իմ անձի համար ես բան չգիտեմ, տեսնում եք։ Բայց սրանով չեմ արդարանում, այսինքն նենց էլ չէ, որ դե որ չգիտեմ, ոչի բաներ պետք է չանեմ, չէ։ Սրանով չեմ արդարանում, որովհետև ինձ դատողովա Տերն է։ Վերևում խոսում էր, որ տնտեսությունն է վստահված, ես պետք է լավ տնտեսել լինեմ, հավատարիմ տնտեսներ եմ անգալում, եւ կարծես թե էսա, էլի, արդյոք ես Աստծո ուզած հավատարիմ տնտեսնեմ։ Հա, ես ձգտում եմ հավատարիմ լինել, բայց կարող է իմ չափանիշը կամ իմ հասկացածը, հեչ Աստծո հասկացածի հետ տես չի բռնում։ Ես գիտեմ, թե ամեն ինչ նորմալ է, անտիր է, լավ է, մեկ էլ Աստվածանս տեղերի հետ կապված հանդիմանի, որ ես ոչ էլ տեսել եմ։ Կամ իշքան եմ իմ սրտին վստահ, որ ես իմ սիրտս գիտեմ, իմ անձս գիտեմ։ Նորից ասում եմ, հպարտություն է։ Այս կարգի մարդը, եթե ինքը երկայնամիտ չի, խոնարհություն չունի, հնարավոր չի ինքը արագ ընդունի։ Ինքը արդեն պաշտպանվում է ու վանում է, քեզ մերժում է, քո խոսքը վերժում է, ընթացք չի տալիս, տեղ չի տալիս, որ քննվի, տեղ չի տալիս, որ մի հատ բացատրվի, ցույց տրվի։ Մանավանդ գիտեք ոնց է, շատ եմ տեսել, մարդը նեղացկոտ, ասենց ասած խռովկան, մեկ էլ բանա, տեսնում ես, իրան նեղացկոտությունը, խռովկանությունը իրան կուրացրել է։ Ու ինքը վստահ է ինչ-որ բաներում, դու ասում ես, չէ, այդպես բան չկա, էդի տես չի, էնի նես չի, այմերդ դու արդեն քո ասենց ասած խռովկանությունով, ատելությունով ասում եմ, ինչ մեկ չէ, եղբորը ատողը ինչ ասում, խավարի մեջ է գնում եւ խավարը նրան կուրացրել է։
Ամառ դենց քո վիճակը քո համար արդեն խնդրեմ է ստեղծում, որ քո աչքը չտեսնի։ Գոնա վստահի նրանց, ովքեր տեսնում են։ Հո քո թշնամին չենք։ Քո բարիքն ենք ուզում։ Բայց նույնիսկ եմ ասում, այս վիճակները ցույց են տալիս, որ մարդը հելել է պատերազմի իբր թե, բայց ոտաբոբիկ է դնել է։ Այն քարերը, փշերը բան լրիվ իրան վնասելու են։ Ինքը մեծ վնաս է քաշելու եւ չի կարա ոչ պատերազմի, ոչ էլ հաղթի, հաստատ չի կարա։ Դա պարտություն է։ Ինչի համար, որովհետեւ ինքը դանդաղում է իր մեղքը խոստովանելու մեջ։ Մանավանդ այդ այնքան վտանգավոր է, գիտեք, իշ մարդիկ կան տարիներով իրաց մեղքը չեն էլ խոստովանում, հետո երբ որ հարցը առաջանում, ուզում են ինչ-որ մի հարցի մեջ վերականգնվեն կամ եւ այլ, հիշում ես քո մեղքը ինչ ես արել, չեն էլ հիշում։ Ասում են հիշիր որտեղից ընկար, չէ՞ որ ապաշխարեց, այնքան են ձգձգել, այնքան են հետաձգել, ասենց անտեսելու չեն անդրադարձել, հիմա ուզում են անդրադառնան, չեն հիշում։ Ո՞ոնց կլնես մարդու վիճակը։ Թե տերեկասի դելա որ չես հիշում, քեզ ներում եմ, հա? Տես բան չկա, Սուրբ Գրքում տես բան գրած չկա։ Խոստովանի, որ ներվես։ Ուրեմն Աստված օրհնի մեզ ժողովուրդ ջան, որ մենք իրոք արագ լինենք խաղաղություն անելու մեջ, Աստծո հետ մարդկանց մեջ այս հարցում։ Երբ կա մեղք, կա հանդիմանություն մեղքի համար, մենք մտածենք արագ, ոնց որ ասած, այդ բանի մեջ ուղղվելու։ Կամ եթե անգամ նորից եմ ասում, անկեղծ գտնվենք, եթե անգամ մտածում եմ չկա, այդ չի շանակում պետք է մերժեմ, գուցե ես եմ սխալված։ Հակառակ, ես պետք է վախենամ, ասեմ, սպասի մի հատ օգնեն ինձ բացատրեն, ես գուցե ես չեմ տեսնում, կամ էլ թե չէ, եթե սխալ եմ տեսնում, թող ցույց ապացուցի, որ ես արդար եմ։ Խեն վրազօրինակի համար դեմ առնում կամ ինքնավստահություն ցուցաբերում եւ այլ եւ այլ։ Համենայն դեպս Տերը մեզ օրհնի, արագ լինենք հնազանդվելու մեջ Տիրոջ բոլոր պատվիրաններին, մասնավորապես այս պատվիրանի։ Աստված օրհնի, կուզեմ որպեսզի մենք աղոթք անենք Տիրոջը, մեր անձերի հետ կապված ամեն մեկ իր աղոթքը բնականա պետք է բերի, պետք է ինքը տեսնի ո՞նց է։ Մեղքի հանդիմանության ցավալի է, գիտեք ինչն է ցավալի, ասեմ ձեզ։ Նայում ես մարդը անգամ ասենց ընթացքի մեջ է, կարծես թե նորմալ է, լավ է, մեկ էլ մի հատ ինդիկատոր է, էլի դառը այդ պահը, այդ իրավիճակը։ Մի հարցում հանդիմանում ես, մեկ էլ վերը հալնում իր ասենց հոգևոր բոբիկ տկար լինելը։ Բայց չէ, մնացած հարցում կարծես թե նորմալ, հավաքույտի գախու, անգամ ծառայի էս անի, այն անի։ Այսինքն լուրջ բան է, այսի լուրջ ցուցիչ է։ Դուք կարաք սրանով լուրջ ձեզ քննեք ու տեսնեք։ Եթե եղել է տես բան, ո՞նց եք վերաբերվել։ Ո՞նց եք մոտեցել հարցին։ Իրոք ձեր սիրտը փափագում է մեղքից ազատվելու, թե հակառակ, sense վանում եք, կռիվ եք տալիս, պայքարում եք, որ ամեն ինչ անեք, հանկարծ բան չլինի։ Մարդիկ էլ կան ասում ես, ապացուցում ես, բերում ես տուփիկ, ոնց որ ասած 1000 ձևի ապացում ասում է, հա կներեք։ Էդի ներողություն չի, լավ իմացեք, Աքարին հիշում եք, չէ՞։ Ինքը որ Երիքովի այդ նզովացից գողացավ, տարավ պահեց, վերցրեց տարավ պահեց։ Ասենց ասած տարբեր ձևերով էր վիճակով, բանով բերին, հաստատին, ապացեցին, որ ինքն էր, որ ասեց հա կներեք։ Ինչ է, հետևենք, ասենց ասած դրանից հետո ինչ եղավ, հիշում եք։ Ասեցին հա ներված ես անցի առաջ, քարերով սպանեցին, քարկոծելով իրան էլ իր ընտանիքը, որ միաբան էր իր հետ։ Այսինքն ներում եղավ, եթե ներումը ներ, պետք է պատիժ չներ։ Ներվել նշանակում է ինչ անել, ազատվել դրա, ասենց ասած, պատժից, դրա պահանջից, որ դրա համար պահանջվում է պատասխան տալ։ Պատասխան չտաս այդ նշանակում, բայց պատասխան տվեց ինքը։ Մերեք աղոթք անենք մեր այս հարցի հետ կապված։ Ես կուզեմ, որպեսզի իմ խորհուրդս է, աղոթք անենք այս Տեր Աստված, խնդրում եմ օգնիր այս հարցում ցույց տուր ինձ, ես ինչ վիճակի մեջ եմ։ Այս աղոթք անենք, հա։ Վերեք չասեմ, ես լավն եմ։ Էսի արդեն սխալ կլինի։ Օգնիր ինձ, Տեր, ինչպես Դավիթն էր աղոթք անում։